հասկանում ենք ինքնասպանություն բանալ, գոնե նման քրեական գործեր են հարուստել ինքնասպանության հասնելու ուղղությամբ, ինչի է դա կարելի կապացնել, մենք երկար տարիներ նմանատիպ դեպքեր քննարկում ենք եւ կարծես նորից հետ ենք եկել այս երևույթները միանգամից երկու դեպք երկու շաբաթվան տասնում։ Մեկի հարազատներ չեն ընդ Եթե առաջինը բոլոր պատասխանները կան քրեական գործունեության իրականացման հետաքննությունը եւ վերջնական աշխատանքը դասարանը որոշում է, որը վերջակետ պետք է դրել արդեն։ Հարազատների ընդունելը կամ չընդունելը, որը եթե չեն կարող մեկնաբանել, դա ազգական գործն է, քրեական գործերի շրջանակները պարտադիր են։ Մենք որպես ինվատորներ շարունակված ենք կարգավորել ինչպես երկու հաշվանցն ու այդ ցավոք սրտի ժամանակային առումը ոնց որ իրար հետևից եկան եւ համընկան, դա համար այսպեսի նաեւ մետրիցիան տեսակետը յուրաքանչյուր ժառանգի կամ յուրաքանչյուր դեպք մեզ համար ցավալի է, բայց քերի վերաբերյալ կարող եմ ասել, երբ որ հասարակության մեջ կլինեն հաշվանցներ, չլինեն նաեւ բանակում, բայց բանակում հաստատուն է տարատավոր երկույթները եւ որ ժամանակը կարող է ուժ գործել հասարակության որի նկատմամբ այդ երկույթները մնացել, ան Ելեր այն վիճակի մեջ, որ գրություններ են թողել, արդեն եւ դրանք անցել են ես աշխատանքի արդյունքներ են։ Այսպես որ չի կարելի ասել, թե չենք աշխատում, չենք մտածում կամ ինքնավոսի արդյունքը։ Դրա համար նորից ես ասեմ, կոնկրետ դեպքերով բերեք լինենք կոնկրետ քրեական գործի արդյունքը, դա տանի որոշումներ կարող է ամբողջությամբ օրենքի սահմաններով ծանոթանալ պատճառներին, հիմքերին, նաև եթե մեղավորներ կան, միանշանակ մեղավորներ պետք է պատասխան տան։ Եթե ինքնասպանության ասել, իհարկե ասնողը պետք է միանշանակ որեքով նախատեսված դեպքում պատասխանատու կրի։ Եթե հրամանատարն է մեղավոր, միանշանակ նաև հրամանատարը պետք է պատասխան տան։ Ասում եք կոնկրետ դեպքերով չեք կարող ասել, ընդհանուր առմամբ ո՞նց եք պատրաստվում, որտեղ վերջին շրջանում ուսումնասիրել շատ են երկու դեպք, երկուսն լավագույն առումով ինչ այդ էլ զինծառայով կար, որ չեն ուզում վերադառնալ զորամաս կրկին ավանդանալ այդ պատմությունը։ Հարցերի բնույթից ու զինծառայողը միշտ եղել է եւ հիմա էլ կա, որոնք են ուզում ասել ծառայության կամ հրաժարվել ծառայության դեր կնոջ։ Բայց զինծառայողը ծառայությունից եկել էր արդյոք ուզում հրաժարվել դրա դարձավ խոսքը, որ ասում քրեական գործը դեպքում իրավապահարում էր արել քրեական գործը դրա շրջանակներ իրականացնում դակնություն։ Եվ կոնկրետ պատճառներ ձեռնել ավելի գիտեք, իշքը ընդհանուր չենք կարող բոլորին մեղադրել ինչ-որ բանի մեջ, երբ որ դրա տակը չկա կոնկրետ գործողություններ կամ իրենց տարական պարտականություն գործողություն արել են կամ չեն արել, դրա հետ են որոշում կայացնել։ Միջոցառումների առաջ հերթին այդ խնդիրները, որ մենք տեսնում ենք կատարելու համար, յուրաքանչյուր պաշտոնատարս պետք է կատարի արդյունավետ աշխատանք օրենքով նախատեսված կամ վարտական ընդհանուր կառավարությունը նախատեսած իրենց ուսումնական պարտականությունները։ Դա կբերի նվազագույնը այն արատավոր իրավունքներ, որոնք կան բանակում։ Համարել միջոցառումներ բավականին շատ են անցկացված, ես կարող եմ նշել, որ այդ խանշը վերջին մեկ տարվա ընթացքում զորամաս ինքնակամ նկատ ժամկետային զինծառայողներ ու մենք ունենք անգամներով պակասում, որտեղ ասենք ինչ-որ քաղաքով կամ տոկոսներով, դա նույնպես ցանիշը, որը կա։ Մենք որոշակի չափով ունենք աճ պայմանագրային ծառայողների հետ կապված, եւ դա նույնպես արդեն հիմք է տալիս մեզ ավելի մեծացնելու աշխատանքների ծավալը պայմանագրային ծառայողների հետ կապված քննարկումներով, քանի որ դիմումների մասին ոչ միայն դիմումները, նաեւ ստվար զանգված պայմանագրային ծառայողների սոցիալական վատ պայմաններ կամ ընտանեկական որոշակի քննել, դրանք արտացոլվում են ծառայության մեջ։ Խանակների աճեցման զուգընթաց որոշակի մենք ունենում ենք բնականի դեպքերի աճ պայմանագրային ծառայության մասով։ Վերջից ճանաչել եմ հետացել, որ նա ավտոմեքենաների, ճանապարհային տրանսպորտային հանրի արդյունքով ծառայողների վիրավորվելու, շարքից դուրս գալու կամ կորուստների դեպքերում։ Շատացել են ուղղակի խանակներ, մարդիկ ավելի շատ հնարավորություն են ձեռքերով վերակերաներ, եւ դա բնական է բերելու է որոշակի դեպքերի ավելացմանը։ Մենք ունեցել ենք վերջին շրջանում որոշակի դեպքեր պայմանագրային զինծառայողների զորամասը ծառայության վարչի ներկայանալու դեպքը, որը նույն բարբերակով, նույն օրենքով նախատեսված էր կատարմենին գործող, որ ժամկետային պարագայում որևէ տարբերություն չկա։
պարոն գեներալ, ադրբեջանական մամուլում 2 օր առաջ տեսանուն հայտնվեց, որ նրանք հավաքագրում են հայերեն մասնագետների, հայերեն իմացող մասնագետների եւ ուզում են Ադրբեջանում հայագիտական կենտրոններ ստեղծեն, որը կուսումնասիրի, այսպես ասած, Ղարաբաղի հակամարտությունը։ Սրան հակառակ հայկական կողմը, պաշտպանության նախարարությունը մասնավորապես ինչ քայլեր է ձեռնարկում, սա արդյոք խնդրահարույց ինչ-որ իրավիճակ չէ։ Ադրբեջանական կողմի կատարված գործողությունները իրենց գործն են, նախկինում են կատարել, մենք շնորհակալում ենք։ Մեր կողմից ձեռնարկվող միջոցառումն այդ ուղղությամբ մեկնաբանել է։ Սահմանի վերադառնանք հանգեցած։ Տեխնիկական ինչ միջոցներով է դիմա հարգեցնում, նախկինում դա տեսախցիկներն էին, գիշերային տեսանելիության սարքերը, արդյոք դրանք հիմա բավարար են եւ ինչ ավելացնել բանկարան։ Դեք գործընթացը դա միջոցառումների ցանկ է, որը մշտապես կատարվում է։ Նախկին տեսախցիկները շատերը հրաժարվեցին, քանի որ արդեն կան ավելի լավ տեսախցիկներ, ավելի նոր բաժներ։ Մեր բաժները մշտապես փոխվում։ Բավականին շատ հիմա զարգացում ենք բացի օպտիկա-էլեկտրոնային սարքավորումներից, ռադիոլոկացիոն ցանցը նաև ցամաքային նշանակակետների հետևման նշանակման հարցերը։ Այնպես որ այդ գործընթացը լինելը կոնկրետ տեսակներով բնական է, ես չեմ ասելու, նշելու, բայց գործընթացը մշտապես զարգացման մեջ է։ Միևնույն ժամանակ ուզում եմ այդ ուղղությամբ ասել, որ բավականին դրական դինամիկա կա, երբ որ մենք ցեցինք ժամկետային զինծառայողներ, որոնք ունեն ամբողջական կրթություն կամ կարողություններ բարդ տեխնիկայով աշխատելու, մենք իրենց ընդգրկում ենք տվյալ միջոցների սպասարկման շահագործման արդյունքը, որը բերում է բացի միջոցների տնտեսումից նաև արդյունավետության։